Բայց այն ժամանակ, երբ որ Վարդան Ղուկասյանը կար, այս կարգի բարդակ գոյություն չուներ։ Չուներ, էլի ինչ-որ մի բանից վախենում էին։ Հիմա փակեցին X ժամանակով Վարդան Ղուկասյանի բերանը եւ խոսափողը, բարդակ էլի ժողովրդին ուտում է, բանակը շինում է տարուկես, այդ ցեղասպանության այդ ցուցամալին է կպցնում, մարդկանց են ով ոնց ուզում եկալում տանում փակում, կամ էս բանի, Մերձավանի սպանություն ասում են անձնական հողի վրա, դա անձնական սպանություն չէր։ Կամ որտեղ եք տեսել դեսպանատան կամ հյուպատոսարանի տարածքում թեկուզ մարդը ինքնասպան լինի, այդ խի ինքնասպան եղավ։ Ուրիշ տեղ էդ հյուպատոսը խի, բա ինքնասպան չելավ, երբ որ քաղաքացին մտել է ներսը, օգնություն ա խնդրում, ասում է, էքստրադիցիա արեք։ Դուք անտերևս մարդու թողնում եք, ու մեկ էլ պարզում է մարդը ինքնասպանություն ա գործել, խաչալը ձեռը, խաչալը ձեռը ոնց ա մտել դիվանագիտական տարածք։ Ու ինչի ոչ մեկ չի խոսում դրա մասին։ Ընկեր, գլխավոր դիվանագետը խի չի աչոտ տալի ժողովրդին։